Կառավարությունն ու Հայաստանի զարգացման նախաձեռնությունների հիմնադրամն այսօր ազդարարել են Արցախում Էկոգյուղի հիմնման ծրագրի մեկնարկը՝ «Լավից լավը», այսպես է կոչվում նախագիծը։ Նախագահ Սահակյանը կարևոր է համարել ծրագիրը հանրապետության տնտեսության համար։ Երկրի ղեկավարի խոսքով Արցախն ունի բոլոր անհրաժեշտ նախադրյալները։ Բակո Սահակյանը երախտագիտությունը հայտնել ազգային բարերար Ռուբեն Վարդանյանին և ընդգծել, որ նրա մասնակցությունը խոսում է այն հաջողությամբ իրականացնելու մասին։ Լավից լավը ծրագրի պաշտոնական մեկնարկն է։ Էկոգյուղի մոդելը ներդրվելու է նորագյուղի տարածքում։ Արժեքը $20 միլիոն է։ Սրանով Արցախն աշխարհին յուրովի է ներկայանալու։ Մենք խոսք ենք 2015 թվականին սկսենք, և ես շատ ուրախ եմ, որ մեր խոսքը կատարել ենք, ոնց որ միշտ փորձում ենք մեր խոսքը պահենք։ Ես ուզում եմ, որ շնորհավորեմ, ասեմ շատ շնորհակալություն բոլորի համար, ուրախ եմ, որ մենք իր հետ միասին աշխատում ենք, շնորհակալություն ասեմ թիմին և իր թիմին, որտեղ թիմը իսկապես մեծ դեր է խաղացել։ Առաջին տան նմուշը նվիրվում է նախագահ Սահակյանին։ Ծրագրի նպատակը զբոսաշրջության, էկոգյուղատնտեսության զարգացման և կրթական համալիրի ստեղծումն է։ Նախատեսվում է տեղացիների և օտարերկրացի զբոսաշրջիկների համակեցություն, այսպես էկոգյուղը հասանելի է լինելու նաև արցախցիներին։ Տեղի բնակիչների հետ արդեն 2 տարի է աշխատում ենք, և ինքներս մեզ վրա զգում ենք հյուրընկալության աննկարագրելի մակարդակն այս երկրում։ Սա է հիմնական արժեքը։ Մենք կարող ենք շփվել ու պետք է շփվենք։ Տարածքի շինությունները եկեղեցու հետ նորոգվելու և պահպանելու են իրենց ճարտարապետական տեսքը։ Հյուրանոցային բիզնես, մոդելային էկոֆերմա, էկոարտադրության առավորություն ու ուսումնական կենտրոններ, էկոգյուղ համալիրի հիմնական բաղադրիչներն են։ Մենք չենք ցանկանում, որ էկոգյուղը որպես ծրագիր առանձնանա գյուղից ու մյուս բնակավայրերից։ Մենք ուզում ենք շատ սերտ համագործակցություն ապահովել, ունենալ և օգտագործել ապրանքներ, որոնք արտադրվում են գյուղում և վաճառվում նաև էկոգյուղում։ Տնտեսական նոր հնարավորություններ, գյուղատնտեսական արտադրանքի խթանում։ Նախագահ Սահակյանի խոսքով սոցիալ-տնտեսական ծրագիրը կնպաստի Արցախի միջազգային ճանաչմանը։ Էկոզբոսաշրջության զարգացման յուրահատկությունը կայանում է նրանում, որը այն ուղղակի և անուղղակի կերպով առնչվում է տարբեր ոլորտների հետ։ Դա բնության ու պատմամշակութային ժառանգության պահպանումն է, ենթակառուցվածքների և հյուրանոցների ցանցի արդիականացումն ու օնլայնումը, նոր աշխատատեղերի ստեղծումը, տեղական արտադրության խթանումը, ծառայությունների ոլորտին նոր որակ հաղորդելը, տարբեր երկրների հետ կապերի զարգացումն ու խորացումը։ Արցախյան էկոգյուղի կառուցման մեկնարկը տրվեց, շահագործումը նախատեսվում է 2 տարի անց։ Մարինե Մկրտչյան, Մհեր Մկրտչյան, Էպիկենտրոն, Արցախ։